Արև ձեզ սիրելի հայրենակիցներ, ուրեմն կներեք ես քանի օր այս երկու օր չեմ կարողանում լայվ անեմ, գիտեք մեր լայվերի օրն է, բայց չեմ կարողանում, շատ զբաղված եմ, այստեղ շատ աշխատանքներ կան։ Հիմա ուզում եմ մի քանի հայտարարություններ անեմ։ Նախ առաջին ուզում եմ հայտարարեմ ամբողջ Սփյուռքին, արթուն կաց Սփյուռք, որովհետև արդեն միջազգային տերորիզմը Թուրքիայով, Ադրբեջանի դեմքով եւ միջազգային տերորիստներով այսօր արդեն Հայաստան է մտել։ Ինչպես գիտեք, ընդամենը մի քանի րոպե առաջ, 5-10 րոպե առաջ Անոթաչու Սարգսեն նկատեց Կոտայքի մարզում։ Իհարկե, ոնց որ Արծրուն Հովհաննիսյանը կասեր, մեր այրուսները զգետնել են դրան, բայց նրանք արդեն հանդգնում են իրենց ձեռքերը երկարացնել միջև Հայաստանի խորքերը։ Սփյուռք ոտքի կանգնի։ Առավել քան երբևէ հիմա քո ուրեմն ներկայությունն ու գործողությունները շատ անհրաժեշտ են։ Անհրաժեշտ են ամեն բնագավառում։ Կամավորականներով, ֆինանսականով, կազմակերպչական հարցերով, միջազգային բոլոր ատյաններում, երկրի բոլոր աշխարհի բոլոր համայնքներում։ Սակայն քո գործողությունները, քանի որ ժամանակի խնդիր կա, պետք է լինի ճիշտ, թիրախային ու նշանակետված լվացքսը։ Ուրեմն, ինչ եմ ուզում ասեմ, սիրելի հայրենակիցներ, մեր պայքարը Սփյուռքում այսօր մի քանի հարթակի վրա է։ Շատերը ասում են գնանք Հայաստան։ Հայաստանում այսօր լիքը կամավորներ կան ու գալիս են ու գնում են առանց հայտարարությունների։ Այսօր Սփյուռքում էլ շատ կամավորների կարիք կա ու շատ գործողությունների կարիք կա։ Քանի որ այս պատերազմը ոչ միայն ռազմի դաշտում է, այլ նաև լրատվական դաշտում է, սոցիալական հարթակներում է, կիբերային պատերազմ է հայտարարված Հայաստանի դեմ, ինչպես նաև ֆինանսական, ուրեմն պատերազմ է։ Ուրեմն այսօր մեր բոլորի պարտքն է գտնել մեր խրամատը եւ կռվել միջև վերջ։ Ունենան իրանց խրամատները, ներողություն խնդրում եմ մի զանգ արեք։ Ուրեմն, այսօր իմ խրամատը կազմակերպչական հարցերում է։ Այսօր շատերին զանգարում են, ասում են դրամներ ենք հավաքել, տանք քեզ տար Հայաստան, ես չեմ անում դա, քանի որ այն տոմսի փողը, որ ես պիտի տամ ու թռնեմ Հայաստան, ես կտամ www.himnadram.org կայքեջին եւ այդ գումարները, որոնք իրանք ուզում են փոխանցեն, ես ճիշտ կուղորդեմ ճիշտ հասցեատերով առանց թռնելու այդ գումարները կհասնեն նշանակետին։ Այսօր ամեն մի լուման պետք է հաշվել, սիրելի Սփյուռք։ Մենք ամբողջ Սփյուռքով այսօր այդ հիմնադրամի վրա հավաքել ենք ընդամենը 15 միլիոն 154,738 դրամ։ Սա իհարկե շատ ցավալի թիվ է, հաշվի առնելով, որ Սփյուռքում ապրում է 10 միլիոն հայ։ Իրոք որ ցավալի թիվ է։ Ես կանչում եմ բոլոր սփյուռքահայերին ոտքի կանգնել ֆինանսապես։ Այսօր սուրճ մի խմեք, այսօր ինչ-որ մի բան մի արեք, այդ գումարը դրեք և ուղարկեք Հայաստան։ Մենք այսօր պետք է շատ արագ այդ հաշվի վրա հավաքենք 100 միլիոն դոլար։ Դա անհրաժեշտ է մեզ, դա անհրաժեշտ է զորացնելու մեր բանակը։ Նաև ուզում եմ հայտարարել, որ այսօր առավոտյան զանգեցին, քնապարկեր են հարկավոր։ Ես կապնվեցի Armenian BD ուրեմն կազմակերպության հետ, իրանք այդ հարցերով զբաղվում են։ Սիրելի հայրենակիցներ մեր համայնքի, Լոս Անջելես համայնքի, եթե կարող եք օգնել այդ հարցով, զանգեք 818 551 1243 հեռախոսահամարով, նորից եմ կրկնում 818 551 1243 հեռախոսահամարով։ Armenia BD-ին հանձն է առել դրանով զբաղվելու եւ քնապարկեն անհրաժեշտ հազարներով եւ նրանք ձեզ կօգնեն, ձեզ կտան տեղեկություն, ինչպես, ինչ տեսակի, ինչպես գնել, ինչպես ձեռք բերել, ինչպես որ կետերը տանել, իրանք տեղեր ունեն եւ Նորթ Հոլիվուդում եւ Հոլիվուդում եւ Գլենդելում, կարող եք տանել հանձնել այնտեղ եւ այն կուղարկվի Հայաստան։ Ուրեմն այս հայտարարությունը սրա մասին։ Գումարի մասին նորից եմ շեշտում www.himnadram.org։ Այն մարդիկ, ովքեր հարցնում են, որ ինչպես ուղարկեք այս սայթերին։ Շատերը ասում են, որ չեն կարողանում ուղարկեն, մի երկու օր առաջ կոտրել են ադրբեջանցիները այդ սայթը, բայց հիմա վերականգնվել է, հիմա կարող եք, կամ Armenian Fund, տարբերություն չկա, նույն վեբսայթերն են։ Շատերը զանգում են, հատկապես մեր տատիկ պապիկները, որոնք տնից չեն կարողանում դուրս գալ COVID-19-ի պատճառով,
կամ ուրեմն տեղաշարժվելու խնդիրներ ունեն, զանգում են ինձ, խնդրում են, որ գամ ես իրանց մոտից քաշ փող վերցնեմ կամ չեկեր, որտեղ նրանք քարտ չունեն, քարտով փոխանցումներ անելու։ Ուրեմն Armenian BID-ին հանձն է առել նաև սա։ Նրանք վարորդներ ունեն, կարող են մոտենալ եւ վերցնել ձեր գումարները եւ հասցնել նպատակակետին։ Ուրեմն նորից, եթե այդ խնդիրը կա, խնդրում եմ զանգարեք 818 551 1243։ Ես ուղղակի ժամանակի խնդիր ունեմ, չեմ կարող զբաղվել այս հարցերով։ Ես ձեզ խնդրում եմ դիմեք Armenian BID-ին այս ուրեմն հասցեով։ Երկրորդ հայտարարությունը, որ ուզում եմ անեմ։ Հա, մի բան էլ։ Ես հայտարարեցի երեք, որ մեծ կամպանիաները ունեն ծրագիր, ըստ որի, եթե իրանց կամպանիայի աշխատողը հանգանակություն է կատարում որևիցե կազմակերպության եւ այդ կազմակերպության մեջ այսօր մտնում է Armenian Fund-ը, ապա այդ մեծ կամպանիան նույն գումարից ինքն էլ է հանգանակություն անում։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը աշխատում է Apple-ի համար կամ Bank of America-ի համար, նա կարող է փոխանցում անել մինչև $5,000 եւ այդ կամպանիան իր կողմից նույնպես այդ գումարի չափով, ասենք $5,000, նույնպես հանգանակություն է անելու տվյալ հիմնադրամին։ Իմիջիալոց սրա մասին արդեն գիտեն ազիկները եւ իրանք էլ են հիմա տարածում այս նյութերը, երևի հետեւում են իմ լայվերին։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, եկեք խելացի աշխատենք։ Եթե դուք չունեք, չեք ճանաչում այդպիսի մարդիկ, ովքեր աշխատում են այդպիսի կազմակերպությունների համար, ես ձեզ հիմա համար եմ տալի։ 323 767 6648 Դավիթին զանգեք։ Ինքը ձեզ կօգնի, կոնտակտի կհանի այդպիսի կամպանիայում աշխատողների հետ, որի միջոցով կարող եք կատարել ձեր հանգանակությունը եւ որը կրկնապատկվի ձեր հանգանակության ըստ ձեր հանգանակության։ Նորից 323 767 6648 անունը Դավիթ։ Այս տղան հանձն է առել կատարել այս գործողությունը եւ օգնել ձեզ սիրելի հայրենակիցներ։ Երրորդ հայտարարությունը։ Ուրեմն սա ամեն մեկ ունի իր խրամատը, այս մարդկանց խրամատը սա է, պայքարում ենք բոլորս միասին, չենք հոգնում, չենք հանձնվում, հակառակը միավորվում ենք ու ավելի կատաղի պայքար ենք տալիս հիմա։ Ուրեմն երրորդ հայտարարությունը։ Հայտարարություն ենք տարածում, որ ազգային փոքրամասնությունները Ադրբեջանում ուրեմն մի քանի քայլն են, ես հիմա տեքստը ռուսերենով կդնեմ իմ էջում, եթե չեմ դրեմ իջեմ, այս հիմա չեմ էլ հիշում ինչ եմ դրել, ինչ չի արդեն խառնագլուխս։ Ուրեմն տեքստը գտնեմ ռուսերենով, կարող եք թարգմանել դա անգլերեն եւ անգլերեն տարածել վիդեոն, ես կոչ եմ անում բոլոր բլոգերներին, բոլոր հայ բլոգերներին, բոլոր ռուսախոս բլոգերներին, բոլոր անգլիախոս բլոգերներին, կամ ում որ ճանաչում եք, տեքստը ուղարկեք, այս ուրեմն նյութը տարածեն եւ վիդեոներ անեն ու տարածեն։ Ըստ որի կոչ ենք անում, որ ազգային փոքրամասնությունները Ադրբեջանում իմանան, որ իրանց առաջին գիծ են տանում եւ օգտագործում որպես կենթանի, ուրեմն պարիսպ։ Եվ այս առումով ցեղասպանություն է կատարվում փոքրամասնությունների Ադրբեջանում։ Դրա համար փոքրամասնություններն ունեն մի քանի տարբերակ։ Լքեն երկիրը, չմասնակցեն այս պատերազմին, եթե հայտնվում են պատերազմի դաշտում չմասնակցեն ակտիվ ռազմական գործողությունների, խուսափեն ակտիվ ռազմական գործողություններից, եթե ամեն դեպքում հայտնվում են առաջնագծում հանձնվեն, ուրեմն մեր հայ զինվորականներին եւ հայտնեն, որ իրանք փոքրամասնության ուրեմն անդամ են եւ իրանց ուրեմն համապատասխան վերաբերմունք ցույց կտրվի։ Այս ինֆորմացիան պետք է տարածվի ամենուրեք եւ ռուսերեն լեզվով եւ անգլերեն լեզվով եւ հայերեն լեզվով։ Սրան պիտի լծվեն բլոգերները, սա էլ ձեր հրամատնա, պայքարեք։ Ուրեմն так հա նաեւ լրատվական դաշտում այսօր շատ լրատվականներ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում ճիշտ չեն մատուցում ինֆորմացիան։ Այս պատերազմը անվանում են կոնֆլիկտ, որը շատ մեծ սխալ է, սա չհայտարարված պատերազմը հայ ազգի դեմ, սա ահաբեկչական գործողություններ է հայ ազգի դեմ, սա ցեղասպանություն միտում ունեցող գործողություններ է Արցախի հանրապետության եւ Հայաստանի հանրապետության դեմ, ինչպես նաեւ Ադրբեջանում գտնվող փոքրամասնությունների նկատմամբ։ Եվ այս իրողությունը պիտի հասցվի լրատվամիջոցներին ամեն ձևով, ամեն գնով։ Ուրեմն ես կանչում եմ բոլոր սփյուռքի մեր հայրենակիցներին, բոլոր սփյուռքի համայնքներին միավորվեք եւ կազմեք լրատվական դաշտում հարձակվող դեսանտներ։ Եվ այս ինֆորմացիան նամակների ձևով պիտի հասցվի ամեն տեսակ մարդու իրավունքների կազմակերպություններ շատ արագ
բոլոր լրատվամիջոցները եւ նաեւ շատ հակիր ձևով գրվում է կոմենտների ձևով տարածում է հատկապես Twitter-ում ամբողջ քաղաքական դաշտ այսօր ներողություն Twitter-ում ամ բոլոր քաղաքական գործիչները մարդու իրավունքների ուրեմն պաշտպանները կազմակերպության նախագահները բոլորը Twitter-ում են այսօր կոմենտների ձևով տարածում ենք հարցակում ենք գործում իրանց են Twitter-ան էջերի վրա տարածելով այս ինֆորմացիան նրա հետ միասին տարածում ենք նաև այն ինֆորմացիան որ այսօր Իսրայելը եւ Վրաստանը ուրեմն օգնում են ահաբեկիչներին Սատարում են ահաբեկիչներին, որպեսզի ահաբեկչական գործողություններ կատարվեն այսօր Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության հանդեպ եւ մասնակից են ցեղասպանությանը, որ այսօր կատարվում է ազերբայջանական ուրեմն ազգային փոքրամասնությունների նկատմամբ։ Այս ինֆորմացիան պիտի տարածվի Նրանց ռեպուտացիան ուրեմն միջազգայնացիաներում պետքա շատ լավ տուժվի, որպեսզի դրանց դաս քաղելով հետ քաշվեն եւ այլևս չօգնեն Թուրքիային եւ Ադրբեջանին։ Ուրեմն կազմակերպվում եք ամեն համայնքում հավաքվում եք այս գործողությունը կարող են անել 15-16 տարեկան երեխաները հավաքվեք ձեր ընկերներին հավաքեք թիմերով 10 հոգով 20 հոգով կոմենտները գրեք copy-paste արեք ու շատ ակտիվ տարածեք ամբողջ օրվա ընթացքում մի քանի օր շարունակ բոլոր քաղաքական գործիչների կոմենտների մեջ բոլոր քաղաքական գործիչների email-ների մեջ Հեռախոսահամարները տարածեք համայնքում տվեք նստացրեք ոնց որ հեղափոխության ժամանակ էինք անում մարդկանց նստացնում էինք ու սկսում էինք զանգել սպիտակ տուն միջազգային տարբեր ուրեմն կազմակերպություններ հիմա նույն գործողությունը պիտի անենք թիմեր պիտի կազմակերպենք հավաքվենք նստենք ու սկսենք զանգել անընդհատ եթե նույնիսկ հաղորդագրություն եք թողում թողեք անընդհատ թողեք այդ հաղորդագրությունները email-ներ ուղարկեք տեքստեր ուղարկեք ուրեմն կոմենտներ գրեք եւ ուրեմն հեռախոսահամարներով զանգեք այսօր շատ ակտիվ սփյուռքը բոլոր համայնքներում պիտի պայքարի Եվրոպայի հայություն բոլոր մարդու իրավունքների կազմակերպությունները այսօր գտնվում են ուրեմն Եվրոպայում դուք ավելի մեծ հնարավորություններ կանեք այդտեղ քան մենք ասենք Կալիֆոռնիա մենք այստեղ շատ ռեսուրսներ չունենք հիմնականում այդ ռեսուրսները Վաշինգտոնում են Վաշինգտոն DC մեր հայրենակիցներ Ցույցերի տեսքով ձեր խոսքն եք բարձրացնում, պաստառներ կազմեք, որտեղ գրված է, որ Իսրայելը եւ Վրաստանը սատարում են ահաբեկիչներին, որտեղ գրված է, որ Ադրբեջանն ու Թուրքիան այսօր ցեղասպանություն են իրականացնում, ինչպես Հայաստանի եւ Արցախի հանրապետություններում, այնպես էլ իրեն Ադրբեջանի ներսում գտնվող ազգային փոքրամասնությունների նկատմամբ։ Ուրեմն պաստառներով պետքա գնաք հացադուլի, պետքա նստեք նստացույց, պետքա անեք ցույցեր ամեն մարդու իրավունքների կազմակերպությունների շենքերի դիմաց, ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց, Եվրոխորհրդի դիմաց բոլոր լրատվականների ովքեր սխալ ինֆորմացիա են տարածում հարգելի իրավապաշտպաններ եւ ուրեմն բաներ լոյերներ ինչ են ասում լոյերին advocatներ ձեր խրամատը իրավական դաշտում է դուք ունեք խելք ունեք գիտելիք եւ ունեք ռեսուրսներ Ձեր խրամատը իրավական դաշտում է բոլոր լրատվամիջոցներին եւ բոլոր քաղաքական գործիչներին որոնք կանեն հակահայկական ուրեմն հայտարարություններ գրեք նամակներ ուղարկեք համայնքների անունից պայքարեք իրավական դաշտում պատասխանատվության ենթարկեք այդ բոլոր անձերին պատասխանատվության ենթարկեք բոլոր լրատվամիջոցներին պահանջելով հերքեն նման ինֆորմացիան եւ տարածեն ճիշտ ինֆորմացիա սա էլ ձեզ իրավական հարթակի խրամատը Գոյություն ունի մեդիա գրոհայինների բանակ խումբ Այնտեղ գցում են տարբեր ուրեմն post-եր, Facebook-յան հայություն եւ տարեք նաեւ էսի Twitter, տարեք էսի Instagram։ Ուրեմն այնտեղ շատ post-եր են արվում, ում դեմ ինչը պետք է արվի, որ քաղաքական գործիչ դեմ, որտեղ, որ եւ այլն, շատ ինֆորմացիա կա այնտեղ։ Կարող եք օգտվել այդ սայթից։ Մեդիա գրոհայինների բանակ հայերենով է գրված։ Կիբերային պատերազմի դուրս եկեք, սփյուռք, ձեր խրամատը այսօր էսա, այսօր եթե դուք կամավոր եք ուզում գրվեք, այդ փողը պիտի ծախսեք, այդ տոմս առնեք, գնաք նստեք Երևան, այնտեղ արդեն կա կամավորների մեջ ցուցակ, որոնց դեռ չեն կանչել, ձեր գնալը անիմաստ է այս պահին, գրվեք կամավոր, բայց սպասեք կանչի, մինչ այդ զբաղվեք կիբերային, ուրեմն այս հարթակի պատերազմով, բոլոր ձեր երեխաները հատկապես, անչափահաս երեխաները, որոնք ուզում են օգնած լինեն Հայաստանին, չեն կարողանում ահա ձեզ խրամատ, մի հատ սիրուն գրագետ կոմենտ եք գրում, խուսափեք հայհոյանքներից, խուսափեք վիրավորական բառերից, միայն ինֆորմացիա տարածելու համար։ Խուսափեք Թուրքիայի եւ Ադրբեջանցիների հետ բանավեճի մեջ մտնելուց, որովհետեւ դրանից մենք չենք օգտվում։ Նրանք սկսում են իրանց սուտ ինֆորմացիան տարածել օգտվելով ձեր կոմենտների տակ այդ բանավեճերից։ Խուսափեք պարզապես, ասեք օքեյ, ադիոս։
ու անցեք ձեր լրատվական ինֆորմացիայի տարածմանը, դուք տարածեք ձեր ինֆորմացիան, ձեր խրամատեսիա, հատկապես անչափահասերը, որոնք չեն կարող այսօր կամավոր գրվել, սա ձեզ խրամատ։ Так էլ ինչ պետք է ասեի։ Հա, մենք քանի որ թիրախները անդադ փոխվում են, ես երեք հայտարարեցի, որ մի հայտարարություն պիտի անեմ, խեղճ ազգս էլ մտածես լավ լուր պիտի ասեմ, Ժողովուրդ ջան, այդքան լավ լուր ունեք արդեն։ Տեսնում եք Արծրուն Հովհաննեսյանը ոնց է գրում, թե ոնց են զգետնում մեր այրուսները տարբեր տեսակ ուրեմն զենքեր եւ թրջող անօթաչու սարքեր եւ այլն, լավ լուր չի ուզում ասի, հայտարարություն է ուզում ասի, որտեղ պատրաստում ենք ավտոերթով գնայինք Վաշինգտոն։ Սակայն կախված իրադրություններից պլանները անդադ փոխվում են, քանի որ նոր, այսպես ասած, նպատակներ են հայտնվում։ Դրա համար Վաշինգտոն գնալու ուրեմն ծրագիրը դեռ ուժի մեջ է։ Այս ուրբաթ օրը Վաշինգտոնում ցույց կա, որտեղ սկսվելու են Ադրբեջան դեսպանատան մոտ դաշնակները։ Գիտեք, ես դրա հետ համաձայն չեմ, բայց գնացեք եւ դրանից հետո քայլերթով պիտի որ գնան Սպիտակ տուն։ Չնայած Թրամփի արած հայտարարությունից հետո մի քիչ անիմաստ է, որտեվ Թրամփը հայտարարեց, որ երրորդ երկրների ներթափանցում այս կոնֆլիկտի մեջ անընդունելի է, այսպեսով հստակ հասկացնելով Թուրքիային, որ շատ վատ ալնելու իր համար դες են շարունակի, բայց ամեն դեպքում եւ իրանք շատ ուշով հետևում են այս ամենին, այնց չի որ իրազեկված չեն, սակայն արժե գնալ մեկ անգամ եւս ասելու, որ մենք նույնպես հետաքրքրված ենք, որ մեզ մասին չմոռանան, մենք այստեղ կանք։ Սակայն այսօր ավելի կարևոր է Ադրբեջանի եւ Իսրայելի դեսպանատների առաջ ցույցերը։ Սա շատ ավելի անհրաժեշտ քայլ է ամբողջ Սփյուռքով մեկ։ Ուրեմն ամբողջ Սփյուռքի հայությունը պիտի ցույցեր սկսի Ադրբեջանի եւ Վրաստանի դեսպանատների առաջ, քանի որ Վրաստանը ճանապարհ է տալիս Ադրբեջանի զենք տանելու համար, իրաց տարածքից բաներ թռցնելու համար, իսկ Իսրայելը զենք է վաճառում ուրեմն Ադրբեջանին։ Այս երկու երկրին դաս պիտի տանք Սփյուռք, ուրեմն դուրս է գալիս հենց այս դեսպանները, ձեր նշանակետը հենց այս դեսպանատներն են, ոչ թե ադրբեջանական, ոչ թե թուրքական։ Նրանք ինչ պիտի գնաց նրանց ասես, նրանց ասելիք այլևս չկա, ասելիքը այլ տեղեր են։ Ուրեմն ցույցերը պիտի լինեն մարդու իրավունքների բոլոր ուրեմն կազմակերպությունների առաջ, խմբերով, պաստառներով, եւ նաեւ պիտի այս ամեն ինչին կցել ոչ միայն այն, որ ինֆորմացիան փակ է Ադրբեջանում, մարդկանց զրկել են ազատ խոսքի իրավունքից, ազատ ինֆորմացիա իմանալու իրավունքից, նաեւ լրագրողներին չեն թողում գնալ եւ մեկնաբանել ճիշտը, որը նույնպես լրագրողների իրավունքների ոտնահարում է, որը միջազգայինորեն ընդունված է։ Դրան գումանած նաև կրակում են լրագրողների վրա, որ այսօր կատարվել է ուրեմն Արցախում։ Կարող եք նաև այս հարցերը բարձրացնել մարդու իրավունքների բոլոր գրասենյակների մոտ։ Ձեր քայլերը սա պիտի լինեն այսօր։ Այսօր կազմակերպեք, հենց այսօր սա պիտի արվի, ուրբաթ օրը պիտի թնդա ամբողջ Սփյուռքը, որը վաղն է այս բոլոր ցույցերից։ Մենք կազմակերպում ենք նույնպես վաղը եւ Ադրբեջանի ամեն ներողություն եւ Վրաստանի եւ Իսրայելի չգիտեմ ինչպես դա կարվի հնարավոր է միտեղ սկսենք քայլերթով գնանք մյուստեղ ավարտենք հնարավոր է որ խմբերի բաժանվենք երկու տեղ գնանք սա նույնպես հնարավոր է դրա համար ուղղակի հետևեք ես այսօր կհայտարեմ դեռևս որոշում ենք օրը ժամը տեղը ուրեմն պերմիտներն ենք հանում իրավունքները, անվտանգությունը եւ այլն։ Իմիջիայլոց Վաշինգտոնի մասին որ խոսեցի, կախված իրավիճակից հնարավոր է նաեւ թռնենք Վաշինգտոն, որովհետեւ Վաշինգտոնը գիտեք որ թուրքա շատ համայնք է եւ այնտեղ ամեն տեսակ էսպիսի ցույցեր կոնֆլիկտներով են ավարտվում։ Եթե այդպիսի հարց եղավ, հնարավոր է որ թռնել պետք լինի Վաշինգտոն, այնպես որ ինձ հետ կոնտակտի մեջ մնացեք, իմ հեռախոսահամարը 661 3615 314 661 361 314 խնդրում եմ լավ էլի հերիքային զանգեք մի հատ ես ես անձին բլոկ անեմ ներողություն ինձ խանգարելու համար ուրեմն միտքս թեւը կտրվեց հա հնարավոր լինի նաեւ Վաշինգտոն գնալ սո ինձ հետ կոնտակտի մեջ մնացեք եթե պատլի պետքա կազմակերպենք ու էդի իրականացվի ավտոերթը նույնպես ուժի մեջ է կախված հանգամանքներից ամեն անգամ ծրագրերը ամեն այս իրադրությունների հետ փոխվում են
Վաղվա այդ Արցախի ամին ներողություն Իսրայելի ես չեմ քնում մի քիչ կներեք ես ամեն ինչ խառնում եմ իրար ես վերջերս Իսրայելի եւ Վրաստանի դեսպանատների առաջ կատարող ցույցերի մասին մանրամասները ես հետո կհայտնեմ մի հատ հայտարարություն էլ սիրելի ջահելներ ես ձեզ խնդրելու չափ աղաչում եմ խնդրում եմ ու պահանջում եմ սիգնալները վերջացրեք այդ Ավտոներով այդ տինդիրիցները վերջացրեք, դրանով դուք ոչ մի բան չեք հասնում, ոչ մի բան արդեն բողոքներ են գնում քաղաքապետարաններ այդ վարքագծի համար, ժամը գիշերվա 1-ին սիգնալ եք տալի քաղաքով մեկ, երաշտություն եք բարձր միացնում, ամոթ է ուղղակի, ես չգիտեմ ձեզ ոնց էստի ասեմ, դրա տեղը նստեք կամպյուտերների առաջ նամակ գրեք, նստեք կամպյուտերների առաջ գնացեք այդ Twitter-յան էջերում կոմենտները գրեք, բարձրացրեք, որ բոլորը իմանանք ինչա կատարվում, թիմեր գումարեք, գումար հավաքեք, այդ բենզինի փողը որ ծախսում եք, լսում եք այդ ավտոմեջ տինդիրտներ եք անում, այդ բենզինի փողը դրեք իրար վրա հիմնադրամ.org-ին փոխանցեք, որ այնտեղ մեր զորքը զորեղանա ռեսուրսներ ունենա ու կռվի մասնակցի, որ այդ դուք 30-40 տարեկան եկամարտիկ նստում եք ավտոների մեջ սիգնալ 18 տարեկան երեխեն 9 հատ ուրեմն զինտեխնիկա զգետնում Արծրուն Հովհաննիսյանի ասած Պրոստը չի կարելի Ուրեմն լավ է որ դրոշտերով քայլում եք, լավ է գոնե հետը մի երկու հատ պաստար բռնեք, որ իմանան ինչի մասին է։ Մի երկու հատ ինֆորմացիա պահեք, որ կողքից եթե ուշադրություն եք գրավում, կողքից գոնե իմացող իմանա ինչ է։ Չիմանա որ անկարգություն եք անում քաղաքում եւ սիգնալներն ու երաժշտությունը խնդրում եմ կտրեք։ Սա պահանջելու պես խնդրանք է, աղաչելու չափ խնդրանք է, ուղակի։ Իսկ մնացած հարցերով երեխեք, էսի ամբողջը կազմակերպչական է, այսօրվա իմ ելույթը Ես խնդրում եմ համայնքներից, եթե հարցեր կունենան, կարող եք ինձ դիմել, Messenger-ով ես չեմ հասցնում պատասխանել, WhatsApp-ով գրեք, համարս 661361314, եթե ձեր տեքստերին կամ հեռախոսներին չեմ պատասխանում, ժամանակ տվեք կպատասխանեմ, համար եթե 24 ժամ արթուն եմ, կարող գիշերվա ժամերին պատասխանեմ։ Իսկ ինչ վերաբերում է մեզ, Ժողովուրդ ջան, Պատերազմ են մեզ հայտարարել, մենք այս պատերազմը չենք ընտրել եւ պատերազմի մեջ փլավ չեն բաժանում։ Այսօր նաեւ կլինեն վախեր, նաեւ կլինեն հարձակումներ Հայաստանի տարածքի վրա, բայց միավորված իմ ազգս կանգնած է։ Վախեցող չկա, հետ նահանջող չկա ու ինչ որ պետք է արվի Սփյուռքում արվելու է, վերջի վարիանտ բոլորը արդեն ով գալիս է, տեղ էլ չկա որ գան արդեն, Սփյուռք իր գործը Սփյուռքում էլ ունի անելու։ Իրա խրամատը միջազգային հարթակներն են, մարդու իրավունքների հարթակներն են, ֆինանսականն է, ժողովուրդ ջան, շեշտում եմ նորից, ֆինանսականն է, շատ կարևոր, շատ բան չեմ կարում ասեմ, բայց շատ բան էլ չեմ ասում, այսօր ամբողջ համայնքը մեղվաբնի է նման, որտեղ նայում ես, էլ շորեր են հավաքում, էլ ուտելիք են հավաքում, գումար են հավաքում, ամեն տեղ դպրոցներով, մանկապարտեզներով, ընտանիքներով, ընկերություններով այդ վիճակն է, ես գիտեմ, որ նույն վիճակը նաև Հայաստանում է, գիտեմ, որ նույն վիճակը բոլոր Սփյուռքի համայնքների մեջ է, այսենց միասնական, բայց այդ գործողություններից ամենակարևոր, ավելի կարևոր գործողություն կտա, եւ դա դրամական հանգանակություններն է, www.himnadram.org կամ Armenian Fund Նորից եմ ասում www.himnadram.org Մի քանի օրվա մեջ 100 միլիոն փող պետք է հավաքվի դեր ժողովուրդ ջան։ Ու մենք կարանք Սփյուռք դու կարաս 10 միլիոն ժողովուրդ ենք ամեն մեկս $10 էլ դնի կամ $100 որ դնի ավելի լավ դուք մենք ահագին փող կարող ենք հավաքել ժողովուրդ ջան առաջնայինը սա է գումարով եւ նաեւ հարցերը միջազգային ատյաններում բարձրացնելով այսօր շատ ուժեղ ճնշում պետք է գործադրվի եւ Թուրքիայի եւ ուրեմն Ադրբեջանի եւ Իսրայելի եւ Վրաստանի վրա մենք ունենք գործ անելու միջազգային ատյաններում ուրեմն մեր խրամատը սա է պատրաստվեք պայքարի գործա երեխայա հասկանում եմ բոլորս էլ ունենք եթե կարող եք Օգնություն խնդրեք մեկ ուրիշից, ձեր ժամանակը դրեք ես հարցերի վրա, կամ առանձնացրեք 2 ժամ օրվա ընթացքում կոմենտներ գրելու, նամակներ գրելու, զանգեր անելու համար։ Սա շատ կարևոր է։ Ոնց համախմբվեցիք հեղափոխության օրերին։ Նույնը հիմա պիտի անեք, հիմա ավելի կարևոր պահ է։ Ավելի շատ կարևոր պահ է ժողովուրդ ջան։ Ես ուզում եմ որ դուք գիտակցեք պահի ուրեմն կարևորությունը այսօր Սփյուռքում։
տեսանք, որ մեր Հայաստանի Հանրապետությունը Իսրայելից մեր դեսպանին ետ կանչեց, սա շատ ճիշտ քայլ է, շատ կարևոր քայլ է, եւ նաեւ տեսանք, որ լրտես բռնվեց, որ ուրեմն աշխատում էր Ադրբեջանի համար։ Բոլորը տեք բռնվելու, ոչ մեկը չեք պլստալու։ Ես մի քանի օր առաջ էի սրա մասին ասել, հիմա ավելի եմ կրկնում։ Դուք չեք պլստալու, ձեր հերթը հասնելու է։ Բոլորիդ ձեր արարքներին հաշիվ տվեք, ինչ եք անում, որտեղ ձեզ համար շատ վատ ու դաժան օրեր են սպասվելու, սպասեք հլը։ Իսկ ինչ վերաբերում է այն ազգին, որը բռունցքվում է, մի բռունցք է դառնում, Աստվածաշնչի մեջ մի հատ խոսք կա, ասում է 3 պուտուկ թելը չի կտրվի։ Իսկ մենք այսօր երրորդություն ենք, ժողովուրդ ուշադիր նայեք, Սփյուռք, Հայաստան եւ Արցախ 3 պուտուկ թելը չի կտրվի։ Այսենց միասնական պիտի մնաք, Աստվածաշնչի խոսքի մեջ ասում է չի կտրվելու հաղթանակ է լինելու։ Այն ազգետ, որ իդ Աստված է, նա պարտվել ուղակի տարբերակ չունի։ Մենք պարտվելու տարբերակ չունենք, մենք արդեն հաղթել ենք, ոչ թե հաղթելու ենք, արդեն հաղթել ենք։ Այն ժողովուրդը, որի կամավորները քեֆ ուրախությունով են բարձրանում առաջնագից, այն կանայք, որոնք կռիվ են անում առաջնագից գնալու համար, ոչ թե ճաշ շեփելու, այլ կռվելու համար, ու այն 5 տարեկան երեխեն, ամինը 5-րդ դասան երեխեն, որ կարում էր քուր աղբերներին նստի ավտո, մինչև Երևան քշի, այդ ազգին կոտրել հնարավոր չէ։ Այդ ազգը միայն հաղթանակող ազգ է։ Ուրեմն բոլորս միասին Սփյուռք ոտքի ոնց որ առաջ երբևէ չես եղել։ Հիմա տարբերություն չկա, ոչ կուսակցության տարբերություն կա, ոչ քաղաքական հարցերի տարբերություն կա, ոչ սոցիալական հարցերի տարբերություն կա, ոչ պարսկահայ, բեյրութահայ, եվրոպահայ, ռուսահայ, ամերիկահայ տարբերություն չկա։ Սփյուռքը սփյուռք է, ավանդական սփյուռքի տարբերություն էլ չկա։ Այսօր սփյուռքը մեկ է, մի հատ միավորում է Արցախի եւ Հայաստանի հետ միասին։ Մենք բոլորս իրար հետ պիտի աշխատենք։ Իրար ամենակարևորը մեր ազգի սերը մեր սրտում պահած, մեր Աստծո հանդեպ մեր սերը մեր սրտում պահած, մեր սերունդի սերը, իր ապագան մեր սրտի մեջ պահած, մի բռունցք դարձած, ամեն մեկ իր խրամատը պիտի վերցնի ու պայքարի։ Դե վերաբերում է նաեւ խակերներին ամբողջ աշխարհի։ Հայերի համար բան եք ուզում անեք, գործի անցեք, հիմա է պահը։ Այսքանը սիրում եմ քեզ իմ ազգ, Աստված սիրում է քեզ, դու հաղթած ես դուխով։